Պարոն Կարապետյան, քանի որ դուք խոսեցիք Արցախի վերաբերյալ, այստեղ ես տևական ժամանակ է նկատում եմ, որ կարծես թե ձեր ուժը որոշակի վախեր ունի այս թեմայի վերաբերյալ շատ ուղիղ խոսելուց։ Ուզում եմ հասկանալ, որ ասացիք տարածքները վերադարձվելու են։ Դուք նկատի ունեիք նաև Արցախը, թե նկատի ունեք Հայաստանի Հանրապետության օկուպացված տարածքները, եւ որ ասում եք վերադարձվելու է, ենթադրենք Արցախի մասին է խոսքը, ինչ ճանապարհով, բանակցություններում ինքնորոշման իրավունքն է կրկին դրվելու, ընդհանրապես ջանքեր եք գործադրելու, որ Մինսկի խումբը վերականգնվի, որովհետեւ այդ հարցերը այդ սեղանի շուրջ են քննարկվել այդքան տարիներ, մենք գիտենք հիմա այդ խումբը չկա, այդ ձևաչափը այլևս չկա։ Եվ ինչպես Նարեկ Կարապետյանը վերջերս ասել էր, նա ասաց, որ որևէ հարևանից տարածքային պահանջ չունեք։ Հիմա որևէ հարևանից դուք տարածքային պահանջ ունեք, չունեք, հարևան չակերտների մեջ, որովհետև մեր հանրության մեջ, օրինակ, Ադրբեջանը ընկալվում է ոչ միայն որպես հարևան, այլ նաև թշնամի։ Դուք էլ ասում եք Փաշինյանը ընկալում է Ալիևին որպես իր։ Այս դեպքում Փաշինյանը պիտի հետո հանգիստ նվագի, թե պիտի պատասխանատվության ենթարկվի։ Այնպիսի արդարադատության համակարգ պիտի ձևավորվի, որ պատասխանատվության ենթարկվի։ Հիմա դուք իրեն այդպես հանգիստ ուղարկելու եք նվագելու, եթե գաք իշխանության, ինչպես պնդում եք, եւ կամ էլ, չգիտեմ, 0% վարկեր եք տալու, հիմա ինչ կոնկրետ քայլեր են արվելու եւ արդյոք ձեր համար Փաշինյանը պարզապես շանտաժ իրականացնող է, թե ինչպես դուք եք ասում, Ալիևն իր շեֆն է, հետևաբար ինքն է գործակալ, եթե այսպես դիտարկենք։ Նայեք, դուք լավ չեք լսել, ես ինչ եմ ասել, ես ասել եմ մենք պայքարելու ենք մեր հողերի վերադարձը։ Դա Հայաստանի հողերի վերադարձի մասին է խոսքը, կոնկրետ ասեմ, Ջերմուկի հողերի մասին է խոսքը։ Ես Սյունիքի, Վարդենիսի։ Նու, եւ Վարդենիսի։ Հայաստանի տարածքների մասին է խոսքը։ Ես ռեալ եմ գնահատում ներկա իրավիճակը, որ մենք նորից պատերազմով, այլ քայլերով Արցախը համենայն դեպս մոտակա տարիներին, միգուցե տասնյակ տարիներին վերադարձնելու հնարավորություն չունենք։ Փաշինյանը այնպես արեց, որ մենք չունենանք այդ հնարավորությունը, բայց մեզ համար գլխավորը արցախահայության արժանապատիվ կյանքը ապահովել Հայաստանում եւ ամեն ինչ անել, ստանալ արցախահայության անվտանգ վերադարձի հնարավորությունը Արցախ։ Ով կուզի վերադառնա Արցախ, միգուցե 120 թե 100 հազար արցախցիներից 50-ը կուզենան վերադառնան Արցախ, բայց նրանց անվտանգությունը մենք պետք է պայմանավորվենք, ապահովենք, նորից ասում եմ, օգտագործելով մեր բարեկամ երկրներին, մեր ունեցած միջազգային հնարավորությունը, փորձելու ենք հասնենք դրան։ Բայց դա չի նշանակում, որ 3-4 տարի հետո դուք անպայման ինձ բզբզելու եք, թե բա արցախցին չգնաց։ Մենք փորձելու ենք։ Եթե ես ավելի շատ վստահություն ունեմ, որ վերադարձնելու ենք մեր տարածքները, մեր գերիներին, այս հարցը, ես ասում եմ, մեր ազգի ամենաբարդ հարցն է։ Ով ձեզ կասի, որ ինքը դա շատ արագ կլուծի, համենայն դեպս ես այդպիսի բան չեմ կարող ասել, բայց վստահ եմ, որ մենք ամեն ինչ անելու ենք, հասնենք դրան։ Իսկ գործակալ է, շանտաժիստ է, որովհետև եթե Ալիևն իր շեֆն է, ապա ինքը հանցագործ է, հանրության ընկալմամբ առնվազն, Դե որովհետև դուք եթե արդեն այդ թշնամի սաղ պետություն բնութագրեցիք, ես չգիտեմ։ Ես տեսնում եմ, ինչ տեսնում եմ, որ Փաշինյանը Ալիևից վախենում է, որ Ալիևը մի բան հայտարարում է, այդ օրը Փաշինյանը թմբուկ է նվագում։ Ես հիմա չգիտեմ, դա գործակալի տիրույթում է, թե Փաշինյանը դրանով հաճույք է ստանում այդպես, չգիտեմ։ Չնայած ինքը շատ վտանգավոր գործիք է ընտրել, այդ գլուխը, որ շատ տմտմծնում է, կարող է վնասել գլուխը։